սիրելի բաժանորդներ, այսօր կխոսեմ կազարի օգտակար հատկությունների մասին, որոնցից կթվեմ 12-ը։ Կազարը նախ ասեմ, որ նպաստում է մաշկի, մազերի և առողջությանը։ Քաղցր կազարը կազմում է սննդակարգի կարևոր բաղկացուցիչ մասը։ Բացի հյութեղ համից այն պարունակում է բետա-կարոտին և այլ օգտակար բաղադրիչներ, ինչպես օրինակ Ա վիտամին, հանքանյութեր և հակաօքսիդանտներ։ Կազար առաջարկում է մի շարք առողջարար հատկություններ, հատկապես աչքերի, մաշկի, մարսողական համակարգի և ատամների համար։ Կազարը հաճախ ընդգրկում է հյութային թերապիայի մեջ որոշակի հիվանդությունների բուժման համար։ Կազարի սկզբանե աճեցվել է բուժական նպատակով։ Կազարի 12 օգտակար հատկությունները։ Առաջին՝ աչքերի խնամք։ Կազարը շատ օգտակար է աչքերի համար։ Շնորհիվ մեծ քանակության բետա-կարոտինի, որը լիարդում վերածվում է Ա վիտամինի, այս վիտամինը ցանցաթաղանթում վերածվում է ռոդոսպին կարմիր պիգմենտի, որն անհրաժեշտ է գիշերը տեսնելու համար։ Բետա-կարոտինը պարլավում է գիշերային տեսողությունն ու պաշտպանում է աչքերը խնդիրներից՝ գլաուկոմա, մակուլար խնդիրներ և կատարակտ։ Երկրորդ՝ սրտանոթային համակարգ։ Կազարը պարունակում է տարբեր հակաօքսիդանտներ և պոլիացետելին, որոնք պաշտպանում են սիրտը։ Հետազոտությունները ցույց են տվել, որ կարոտինոիդների օգտագործումը նվազեցնում է սրտի հիվանդությունների հատկությունները, հնարավորությունները։ Բացի բետա-կարոտինի հարուստ պաշարից, կազարը նաև պարունակում է ալֆա-կարոտին և լուցեին։ Կազարի կանոնավոր օգտագործումը պաշտպանում է սիրտը օքսիդատիվ վնասից, խոլեստերինի մակարդակի բարձրացումից, քանի որ այն պարունակում է լուծվող մանրաթելեր, որոնք արգելում են դառը թթուները։ Երրորդ՝ քաղցկեղի կանխարգելում։ Հետազոտությունների արդյունքում պարզվել է, որ կազարի օգտագործումը կրճատում է թոքի, կրծքի և հաստ աղիքների քաղցկեղի հավանականությունը։ Սա այն պատճառով, որ կազարը հարուստ է պոլիացետիվ հակաօքսիդանտ վալկորիլոնով, որը պայքարում է քաղցկեղացին բջիջների դեմ։ Նույն ձևով կազարն ունի նաև քաղցկեղացին բջիջների աճը կանխարգելող հատկություն և նպաստում է մարսողական համակարգի առաջացմանը։ Չորրորդ՝ իմունային համակարգ։ Կազարը պարունակում է մի շարք սնուցող նյութեր և հակաօքսիդանտներ, Ց վիտամին, որոնք խթանում են իմունային համակարգը։ Կազարի կանոնավոր օգտագործումն ապահովում է ընդհանուր մարմնի պաշտպանություն։ Հինգերորդ՝ ատամների առողջություն։ Կազարն օգտակար է ատամների և բերանի խորոչի համար, այն հեռացնում է ատամի մածուցիկ կամ սննդից վնասված հետքերը։ Մածուկից կներեք, կազարը խթանում է թքի արդադրությունը, որն ինքնին ալկալային հիմք ունի և կարգավորում է թթուների առաջացումն ու կանխարգելում խորոշներ առաջացնող բակտերիաների տարածումը։ Կազարում պարունակվող հանքանյութերը կանխում են ատամների քայքայումը։ 6-րդ՝ օրգանիզմի մաքրում։ Ինչպես նշեցինք, կազարը պարունակում է առատ վիտամին Ա, որն օգնում է լյարդին հեռացնել օրգանիզմից տոքսինները։ Այն կրճատում է լյարդում ճարպի կուտակումները, լուծելի մանրաթելերը մաքրում են հաստ աղիքը։ 7-րդ՝ հակատարիքային հատկություն։ Բետա-կարոտինի պարունակությունը գործում է որպես հակաօքսիդանտ և կանխում է բջիջների վնասը, կարգավորելով մետաբոլիզմը։ Այսպիսով այն ունենում է հակատարիքային էֆեկտ։ 8-րդ՝ դաշտանի ընթացքում և հետո։ Կազարի հյութը շատ օգտակար է կանանց համար, այն մեղմացնում է ցավերը և կարգավորում է այրյան հոսքը։ Այն նաև օգտակար է կանանց հետ դաշտանային տարիքում։ 9-րդ՝ հղիություն։ Կազարը հատկապես օգտակար է հղիության ընթացքում, քանի որ այն օգնում է պտղի զարգացմանը և կրճատում ինֆեկցիաների և թերզարգացման հավանականությունը։
Գազարի կանոնավոր օգտագործումը նպաստում է կաթն արդարությանը եւ բարելավում կաթի որակը։ 10. Հարվարդի համասարանի կատարած հետազոտության արդյունքում պարզվել է, որ շապատական 6000 օգտագործող մարդկանց մոտ կատված ստանալու հավանականությունը ավելի փոքր է, քան ամսական 1000 օգտագործողներինը։ 11. Մեզանից քչերը գիտեն, որ կազար պարունակում է կալցիում, ինչը կենսական նշանակություն ունի երեխաների եւ կանանց ոսկորների աճի եւ զարգացման գործում։ Եվ 12-ը կազարը մարաթելի լավ աղբյուր է, որը կաշկավորում է մարսողությունը։ Այն օգտակար է փոշկապության եւ թթվայնության համար։ Մարաթելերը նպաստում են նաև քաշի նվազեցմանը, խուսափելով այրան մեջ շաքարի տատանումներից։ Այս կանը գազարի մասին։ Առողջություն ցեզ։